Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նրանտապանն է, և այսօր իմ զրուցակիցը Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի թեկնածու 6-րդ տեղամասի համար Ռոզ Վարդիթեր Գրիգորյանն է, բարև ձեզ, Ռոզ, ողջունում եմ մեր տաղավարում. Ընդհանրապես մենք միշտ ուրախ ենք լինում, երբ որ հայազգի մարդիկ ներգրավում են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր պետական կամ քաղաքային, այսպես համայնքային ստրուկտուրաների մեջ որպես ղեկավարներ. Մենք գիտենք, որ երկար ժամանակ Գլենդել քաղաքում, որտեղ հայությունը ստվար զանգված է կազմում, քաղաքային խորհրդի մեջ մի քանի հայ է լինում, առնվազը և քաղաքապետերը, որոնք որ այսպես ռոտացիա են լինում ժամանակ առ ժամանակ, հայեր են լինում, և դա ինչ-որ չափով, ուրեմն, այսպես ամրացնում է մեր վստահությունը ամերիկյան այդ դեմոկրատական այդ համակարգի մեջ. Ես կուզենայի նախ և առաջ դուք մի փոքր պատմեիք ձեր մասին, և ինչու որոշեցիք փորձել ձեր թեկնածությունը Լոս Անջելեսի խորհրդի, որպես Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ։ Նախ մեկ անգամ ևս շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ 10 տարի արդեն բնակվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և բավականին, չնայած շատերի համար 10 տարին ոչ բավարար ժամանակահատված է քաղաքականություն մուտք գործելու համար, բայց կարող եմ ասել, որ բավականին տեղեկացված եմ, հատկապես որ իմ մեկնման օրից բնակվել եմ Լոս Անջելես քաղաքում, և քաղաքը, որ թարգմանաբար հրեշտակների քաղաք է կոչվում, բավականին հարազատ է ինձ։ Ես կարծում եմ, որ Լոս Անջելես քաղաքում, որը ավելի մեծ թվով հայ բնակչություն ունի, անհրաժեշտ է հայկական ներկայացուցչություն, մունիցիպալ, պաշտոնական, օֆիցիալ մակարդակում, քաղաքում, ճիշտ այնպես, ինչպես ինքներդ նշեցիք, Գլենդել քաղաքում է, մենք ունենք մեր ներկայացուցիչները, ներկայում նաև քաղաքապետը, Արտաշեսը Քասախյան, որը նաև իմ լավ ընկերների շարքում է, քաղաքապետն է, և դրանով հանդերձ մենք մեզ ներկայացված ենք զգում, հատկապես որպես համայնք Ամերիկայի Միացյալ Նահանգներում մենք բավականին հզոր ենք, մեր ձայնը ունենք, և ինչու ոչ, կարծում եմ, որ անհրաժեշտ է նաև ներկայացուցչություն ունենալ Լոս Անջելեսում, երկրորդ տեղամասում ունենք ներկայացուցիչ Փոլ Գրեգորյան, ինքս առաջադրվել եմ 6-րդ տեղամասի համար, և ընտրությունները 2023 թվականի այս տարվա ապրիլի 4-ին են։ Ես հուսով եմ մեր հերոստարիտողների գոնե մի մասը այսպես կփոր են մարդիկ, ովքեր ապրում են Լոս Անջելեսում, կփորձեն սատար կանգնել ձեզ, բայց ես կարծում եմ նախ և առաջ սատար կանգնելուց առաջ մարդիկ պիտի ձեզ ճանաչեն, և ես կուզենայի իմանալ այնուամենայնիվ ով է Ռոզ Վարդիթեր Գրիգորյանը։ Իմ Ամերիկայում բնակության զգալի հատվածը մոտ 7-8 տարի անցել է հենց հայ համայնքի աչքի առաջ, նրանց հեռուստաէկրաններին եմ եղել երկար տարիներ, ինքս որպես լրագրող և հեռուստահաղորդավար եմ աշխատել, մի փոքր կարճ ժամանակահատված US Armenia հայկական հեռուստաընկերության հետ եմ համագործակցել, ապա երկար տարիներ RTN Shant, ապա RTN հեռուստաընկերության հետ եմ համագործակցել, և վերջին տարիներին Horizon-ի հետ էի համագործակցում, և բավականին լուրջ փորձ ունեմ հատկապես մեր համայնքի հետ, որովհետև վերջին տարիներին սոցիալական աջակցության ծրագրերը, պետական աջակցության ծրագրերը, իմիգրանտների հետ կապված նորություններ և տարբեր այլ ծրագրեր, որոնք ծառայում են հենց մեր հայ համայնքին, ներկայացվել են հենց իմ կողմից, մայրենի լեզվով, որպեսզի շատերը, ովքեր հնարավորություն չունեն լեզվով պայմանավորված կամ գուցե հասանելիությամբ ինֆորմացիայի պայմանավորված կարողանան տեղեկանալ և կարողանան օգտվել այդ ծրագրերից, որովհետև ինֆորմացիան, ինչպես գիտեք, մեր դարաշրջանում լուրջ գործիք է, զենք է, կարելի ասել։ Պաստորեն, մասնագիտությամբ մենք կոլեգաներ ենք, և բոլոր են հեռուստաընկերությունները, որոնք դուք թվարկեցիք, տարբեր ժամանակներում մենք համագործակցել ենք, Նրանտապանը ևս համագործակցել է հեռուստատեսությունների հետ,
Բայց այնուամենայնիվ, այսպես քաղաքային մարմնում թեկնածու լինելու համար բավականին համարձակություն է պետք ունենալ, մանավանդ որ դա միատար հայկական քաղաք չէ, այնտեղ տարբեր ազգություններ են ապրում, և պետք է այդպիսի պաշտոն գրավելու համար պետք է ունենալ ինչ-որ բանալի, այս կուզենայի խոսենք ձեր բանալիի մասին։ Իհարկե, այո, հայա շատ է Լոս Անջելեսը, բայց ինչպես նշեցիք, քանի որ շատ մեծ է, մի քանի անգամ ավելի մեծ է հայա շատ Գլենդելից, հայա շատ Բրբանկ կամ Պասադենա քաղաքներից, այստեղ բազմատար է և Լոս Անջելես քաղաքը, որպես այդ միսին, հայտնի է իր հենց բազմատար տարբեր էթնոսների, տարբեր էթնիկ խմբերի ներկայությամբ և կարծում եմ հենց դա է քաղաքի գեղեցկությունը։ Ինքս ունեմ նաև իմ անձնական գործը, որի բերումով երկար տարիներ նաև շփվել եմ այլ համայնքների հետ, լատինո համայնքի հետ, կաստվար պարսկական համայնք, կաստվար ֆիլիպինո համայնք, ֆիլիպինների կան տարբեր ազգերի ներկայացուցիչներ, վերջին շրջանում Ուկրաինայի պատերազմով պայմանավորված, նաև ռուսական համայնք ձևավորվեց այդ տեղամասում, դեռևս փոքրաթիվ են, բայց ունեմ փորձը նաև շփվելու այլ ազգերի հետ, մեր հայ համայնքին զուգահեռ աշխատել եմ մեծ Լոս Անջելեսի հետ, Լոս Անջելես գավառի հետ նաև երկար տարիներ, տարբեր ծրագրեր եմ իրականացնել ինքս իմ անձնական գործի բերումով, և այս պահին ուղղակի գտնում եմ, որ տեղյակ լինելով նաև տեղի խնդիրներին կարող եմ ունեմ համապատասխան հմտություններ փորձել լուծել այդ խնդիրները, և ինչու ոչ, նաև ինչպես ասացի, քանի որ հայ եմ, ներկայացնել մեր հայ համայնքը տեղում և տարբեր էթնիկ խմբերին ծառայելով, բնականաբար միաժամանակ, որովհետև կան լուրջ խնդիրներ, հատկապես կորոնավիրուսյան համաճարակից հետո, որոնք լուծման կարոտ են, և Լոս Անջելեսում կարծում եմ անհրաժեշտ է մարդ, որը ոչ թե պարզապես պաշտոն կզբաղեցնի, այլ սրտացավ կերպով, ճանաչելով այդ ամենը, ինքս քաղաքական գործիչ չեմ, ժողովրդից մեկն եմ, մարդկանցից մեկն եմ, իր մաշկի վրա զգալով այդ ամեն ինչը, այդ դժվարությունները և լինելով իմիգրանտ, կկարողանամ նաև ինքս սեփական մաշկի վրա զգացածրելով խնդիրները փորձել լուծել դրանք։ Շատ լավ, ես առաջարկում եմ մենք մեկ արմենք անդրադառնանք այդ խնդիրներին, որոնց մասին դուք խոսում էիք, բայց ես առաջարկում եմ դա անել գովազդային դաթարից անմիջապես հետո։ Սիրով։ Սիրելի բարեկամներ, գովազդը եթերում, մենք շուտով կվերադառնանք։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի թեկնածու Ռոզ Վարդիթեր Գրիգորյանի հետ։ Եվ այսպես մենք խոստացանք մեր հեռուստատեսողներին ներկայացնել այն հիմնական ծրագրերը, այն հիմնական գաղափարները, որը դուք կուզենայիք կատարել, եթե մարտին ձեր ընտրությունները ի հաջող անցնեն ձեզ համար, և դուք դառնաք Լոս Անջելեսի 6-րդ տեղամասի խորհրդի անդամ։ Որոնք են այն խնդիրները, որոնք դուք առաջին հերթին տեսնում եք և փոփոխություններ եք ուզում անել։ Նախ մի փոքր նախաբան, ապրիլի 4-ին են ընտրությունները լինելու, բայց դուք ճիշտ էիք այն առումով, որ մարտից են սկսելու ընտրությունները, քանի որ նահանգապետի հրահանգով բոլոր Կալիֆոռնիա բնակներն այսուհետ տանը մեյլով ստանալու են քվեաթերթիկներ, այսինքն իրականում ընտրությունը սկսելու է մարտ ամսից, բոլոր նրանք, ովքեր տանը կստանան քվեաթերթիկները, կարող են սկսել արդեն քվեարկել հենց տնից, առանց ընտրատեղամասեր գնալու։ Ինչ խնդիրներ եմ տեսնում քաղաքում, ինքս բնակվում եմ տեղամասում, և առաջին և կարևորագույն խնդիրը, որ ինձ հուզում է, մատչելի բնակարաններն են։ Երկար տարիներ է, որ այդ ծրագրով զբաղվում եմ, նաև քաղաքում Լոս Անջելեսում, երկար ժամանակ է, որ վարձակալությամբ բնակվողների իրավունքների պաշտպանության ծրագրեր են առաջադրված, որոնց ժամկետը ցավոք շուտով կսպարվի, և մարդիկ, ովքեր COVID-ի համաճարակով պայմանավորված չեն կարողացել վճարել իրենց վարձավճարների բնակարանները, ուղղակի ստիպված են լինելու վտարման վտանգի առաջ կանգնել, այսինքն նրանց հնարավոր է վտարեն բնակարաններից,
Նախ սա լուրջ խնդիր է քաղաքի համար, քանի որ քաղաքում կան անթիվ շատ մեծ թվականակով հոմլես կամ անոթևաններ, եւ ցավոք սրտի սա եւ մեր հայրենակիցների եւ այլ համայնքների շրջանում շատ առկա եւ լուրջ խնդիր է։ Ես կարծում եմ, որ քաղաքը պետք է իր ողջ պոտենցիալը ներդնի, որպեսզի շարունակի վարձակալության բնակվողների իրավունքների պաշտպանությունը եւ մարդիկ պարզապես ունենան 4 պատ իրենց երեխաներին օթևանել համար, իրենք կացարան ունենալու համար, դա շատ անհրաժեշտ եւ առաջնային խնդիր է։ Եվ ինչպես պիտի լուծվի այդ խնդիրը ձեր մոտեցմամբ։ Քաղաքում ներկայում նախկին քաղաքապետի Էրիկ Գարսեթի հրահանգով արդեն իսկ ծրագիր կար, որի շրջանակում պաշտպանված են իրավունքները վարձակալությամբ բնակվողների։ Ներկայիս քաղաքապետը Քերեն Բասը շարունակում է իհարկե այդ գիծը, եւ ես կարծում եմ, որ քաղաքային խորհրդի անդամները ամենափոքր բանը, որ կարող են անել, գոնե այդ օրդինենսի կամ այդ կանոնակարգի շարունակությունը ամրագրելն է քաղաքում, որպեսզի մարդիկ չվտարվեն իրենց բնակ կարաններից նախ եւ առաջ։ Եվ գիտեք, տեղամասը ինքը բավականին զարգացող տեղամաս է եւ շատ մեծ development-ի կամ շինարարության ծրագրեր են իրականանում։ Շատերը կան, որ դեռ ընթացքի մեջ են, շատերը կան, որ դեռ հաստատման եզրին են կանգնած կամ հողատարածքներ կան, որոնք կարելի է տրամադրել քաղաքում դրա համար։ Ես կարծում եմ, որ շատ ողջամիտ քայլ կլինի, եթե քաղաքը համագործակցի շինարարական ընկերությունների հետ եւ նրանց որոշակի առավելություններ տրվեն այն բանի դիմաց, որ մարդկանց տրվեն մատչելի բնակարաններ այդ շենքերում։ Այսինքն շենքը, որ կառուցվում է, որ ենթադրենք 150 մարդու է օթևանելու, կացարան տրամադրելու, 150-ից գոնե 20-22-ը տրամադրվեն մատչելի բնակարանների ծրագրին, հնարավորություն տալով մարդկանց, որոնք փոքր եկամուտ ունեն, ֆինանսական կարողանան օթևան գտնել, եւ հատկապես այն ընտանիքներին, որոնք նոր են, իմիգրանտ են կամ խոցելի խավերին, որտեղ կան երեխաներ, անչափահասներ կամ տարեցներ, կարծում եմ ճիշտ քայլ կլինի քաղաքային խորհրդի կողմից միաբերան կերպով կողմ քվյարկել եւ երկարացնել նախ այդ կանոնակարգը իրավունքների պաշտպանության եւ ապա փորձել տարբեր փոքր ծրագրերի միջոցով մարդկանց տրամադրել մատչելի բնակարաններ ավելի մեծ քանակով, քան արվում է իրականում։ Շատ լավ, բնակարանների հարցը դա իհարկե կարևոր հարց է, եւ այո, եթե դուք սոցիալական այդպիսի խնդիր լուծեք, ես կարծում եմ, որ բավականին մեծ օգուտ տված կլինեք այդ մարդկանց։ Այլ ինչ հարցեր կան, որոնք որ ձեզ համար կարևոր են։ Գիտեք, Լոս Անջելես քաղաքում երևի թե չկա մի քաղաքական գործիչ, պոտենցիալ կամ առկա, որը չխոսի անտունների կամ անոթևանների խնդրի մասին, որովհետև քաղաքում ցավոք դա լուրջ խնդիր է։ Երբ որ շրջում ես քաղաքի փողոցներում, բազմաթիվ անոթևաններ հենց փողոցներում են գտնվում, եւ հարցը բավականին մեծ բանավեճի առիթ է տվել, նաեւ քաղաքում, նաեւ նահանգում, կարելի է ասել առհասարակ, կա մի խումբ սոցիալական ակտիվիստների, որոնք գտնում են, որ անտուններին պարզապես պետք է թողել այնտեղ, որտեղ որ նրանք կան, բայց նրանց ապահովել անհրաժեշտ խնամքի ծառայություններով, սննդով եւ այլն, հոգեբանական ծառայություններով, եւ կա մի խումբ, որ գտնում է պարզապես պետք է նաեւ ոստիկանների միջամտությամբ ինչու ոչ նրանց տեղահանել։ Գիտեք, երկու մոտեցումներն էլ ինձ համար ծայրահեղ մոտեցումներ են։ Ես կարծում եմ, որ այստեղ կարելի է ոսկե միջինը ամրագրել, կարելի է ժամանակավոր կացարաններ տրամադրել անտուններին, արդեն ասացի քաղաքում տեղամասում կան հողատարածքներ, որտեղ կարելի է դա անել, փոքր տնակներ տեղադրելու միջոցով, գոնե ժամանակավորապես փորձել կացարանով ապահովել անտուններին, մինչև որ քաղաքը կկարողանա մշտական նրանց արդեն բնակարանով ապահովելու խնդիրը լուծել։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ծնողի համար, նաև յուրաքանչյուր բիզնեսի համար դա խնդիր է, եւ հանրային անվտանգության առումով խնդիր է, որովհետեւ եթե երեխան դպրոց է գնում եւ փողոց է անցնում, իսկ փողոցում կան անտուններ, որոնք հաճախ ունենում են հոգեբանական աջակցման կարիք եւ այլն, այստեղ արդեն հանրային անվտանգության խնդիր է առաջ գալիս, եւ կարծում եմ, դա եւս պետք է շատ արագ փորձել լուծել տեղամասում։ Կան այլ խնդիրներ եւս, փողոցներ կան, որոնք բավականին ախտոտ են, անգամ ավտոմեքենատ կայանել չես կարողանում, դա եւս, եւ գիտեք, ինձ համար շատ ցավալի է, որպես Լոս Անջելես քաղաքի բնակիչ, հետեւել թե ինչ ահռելի բյուջե ունի քաղաքը, բայց
Vorcan կեղտոտ են, որքան աղտոտ են փողոցները, ինչը եւս ոչ միայն արտաքին կուլտուրայի առումով աչք չի շոյում քաղաքի ընդհանուր համայնապատկերում, այլ նաեւ խնդիր է շատերի համար, կրկին մարդիկ, բիզնեսմեններ կամ աշխատողները, որոնք աշխատանքի են գնում, ուղղակի չեն կարողանում կայանել իրենց ավտոմեքենան, այնքան որ մայթերը կամ մայթերին կից հատվածները փողոցի կեղտոտ են եւ դրանք ուղղակի շատ արագ վերացնելը պետք, ես կարծում եմ սա եւս շատ կարեւոր խնդիր է տեղի բնակչության համար. Հաջորդ խնդիրը, որ ինձ համար շատ-շատ կարևոր է, դպրոցներում անվտանգությունն է։ Որպես քաղաքային խորհրդի անդամ, մեր անմիջական արտոնությունը կամ մեր անմիջական իրավասության շրջանակում չի լինելու դպրոցներում անվտանգություն ապահովելը, որովհետև Ամերիկայում կա համակարգ, կա դպրոցային համայնքներ, դպրոցային խորհուրդներ, որոնք անմիջականորեն ներգրաված են դպրոցական գործունեությունը կամ դպրոցական կյանքը կազմակերպելու մեջ։ Հենց այդ տեղամասում շատ-շատ է եւ վտանգավոր ու լուրջ է թմրանյութերի օգտագործման խնդիրը դպրոցական երեխաների անչափահասների շրջանում, այ վերջին շրջանում մի քանի դեպքեր եղան, որ անչափահասները փոխադրվեցին հիվանդանոցներ, որովհետև ֆենտանիլի հատկապես մեծ քանակով ուղղակի օգտագործման դեպքեր էին արձանագրվել եւ ցավոք վերջին շրջանում դրանք առավել հաճախակի են դարձել։ Ես կարծում եմ, որ այստեղ քաղաքը դպրոցային խորհրդի հետ համագործակցությամբ, ինչու ոչ նաև Լոս Անջելես քաունթի կամ Գավառի համապատասխան ատյանների հետ համագործակցությամբ, պետք է իր կնիքը եւ իր գործը կատարի, ներգրավի հատուկ կրթածրագրերի հովանավորման միջոցով եւ այլն, որոնք նաեւ ծնողներին, ինչու ոչ, ներգրավելու եւ կրթելու միջոցով հնարավորություն կտան մեր երեխաների համար դպրոցներում ապահովել անվտանգ միջավայր։ Սա եւս շատ կարեւոր է ինձ համար, որովհետեւ կարծում եմ, որ երեխաները, այսօրվա երեխաները վաղվա մեր ապագան են, անկախ ազգությունից իհարկե։ Շնորհակալություն, մենք դուրս կգանք հիմա կարճատև եւս մեկ գովազդային դաթարի, որից հետո կփորձենք հասկանալ ձեր պատկերացումները այն ամենի մասին, ինչ որ կատարվում է Հայաստանում, որովհետեւ գաղտնիք չէ, որ Լոս Անջելեսում եւ ընդհանրապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող հայերը շատ, այսպես, մեծ թելերով են կապված Հայաստանի հետ եւ նրանց շատ է հանգստացնում նաեւ Հայաստանի ներկա վիճակը։ Իսկ հիմա մենք դուրս կգանք գովազդային դաթարի։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Ռոզ Վարդի Թեր Գրիգորյանի հետ, ով Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի տեխնացու է 6-րդ տեղամասում։ Ես տեսնում եմ, որ մենք հեռախոսազանգեր եւս ունենք արդեն, բայց ես նախ կուզենայի պատասխանակ իմ հարցին, որ տվեցի ուրեմն նախորդ հատվածում, Հայաստանում եւ Արցախում տեղ ունեցող իրադարձությունների նկատմամբ ձեր վերաբերմունք։ Կարծում եմ յուրաքանչյուր հայ, անկախ նրանից որտեղ է բնակվում, ինչ զբաղվածություն ունի, մտահոգված է բնականաբար, եւ Հայաստանի խնդիրը անկախ նրանից ինչ գործունեություն ենք ծավալում, մեր անձնական խնդիրն է միշտ։ Եվ ասեմ, որ Ամերիկա հայ համայնքը երբեք անտարբեր եւ անգործ չի մնացել հայաստանյան իրողությունների հանդեպ, եւ պատահական չէ, որ ամենալուրջ մակարդակներում, անգամ Թուրքիայի նախագահի Էրդողանի մակարդակում շատ անմիջական եւ ուղղակի մեղադրանքներ են հնչեցվել հենց Ամերիկայում հայ համայնքի նկատմամբ, որովհետեւ այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայ համայնքը լուրջ գործոն է եւ կարողանում է լուրջ նպատակադրված գործունեություն ծավալել։ Գիտեք, ներսում խմորումներ են եւ ինձ համար շատ ցավալի է տեսնել այդ խմորումները, ինչպես այստեղ ներսում հայաստանյան իրականության մեջ, Հայաստանում արդեն 5 օր է ես այստեղ եմ, բայց արդեն իսկ առիթ եմ ունեցել զրուցել շատերի հետ, տարբեր կարծիքներ լսել, որոնք շատ հակասական են մեկը մյուսի հետ, եւ նույն բանը կա Լոս Անջելեսյան իրականության հարթակում, այսինքն հայերը տարակարծիք են։ Ես կարծում եմ, որ տարիներ շարունակ, դարեր շարունակ մեր խնդիրը հենց դա է եղել։ Ինձ երբ որ հարցնում են, իշխանամետ ես կամ ընդդիմադիր ես, կամ ես պետականամետ եմ, ինձ համար լավ է եւ ճիշտ է այն, ինչ օգուտ կարող է տալ, կարող է զարգացնել, կարող է խթանել իմ հայկական պետականությունը։
Անկախ նրանից, թե որ ալիքով կհոսի այդ օգնությունը, ինչպես դա կգա, ես բազմաժանր եմ նայում այս հարցին, գիտեք, իմ կարծիքով եւ միջազգային հանրությունը, եւ ամերիկյան իրականության մեջ հայ համայնքի գործունեությունը, եւ աշխարհի բոլոր երկրներում հայ համայնքները պետք է միապանված լինեն նաեւ հայկական իշխանությունների հետ, փորձելու ինչ-որ բանի հասնել միացյալ ուժերով։ Կլինի դա մեկ պետության հետ համագործակցությամբ, մի քանիսի հետ միաժամանակ համագործակցությամբ, այստեղ պետք է ճկուն մեխանիզմ ներդնել, որպեսզի կարողանալ յուրաքանչյուր ֆրոնտից քաղել այն, ինչ օգտակար է մեզ, բայց որպես հայ ձեզ կասեմ մեկ բան, ինձ համար շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է պետականամետ մտածողության ներարկումը յուրաքանչյուր հայի հարթակում, յուրաքանչյուր հայկական շերտերի մեջ, կլինի Հայաստանում, կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կարևոր է, որ մենք լինենք միաբանված, մեկ բերան, մեկ տեղ, մեկ ուղղությամբ գործունեություն ծավալող, որպեսզի կարողանանք այսօր հատկապես Արցախյան խնդրի առկայության պարագայում, որ սրված է բավականին ինչ-որ հարցեր լուծել։ Հասկանալի է ձեր մոտեցումը եւ երևի Սփյուռքում ապրող մարդկանց համար այդ մոտեցումը ամենակարևորն է, դա կարևոր է նաեւ մեզ համար, բոլորիս համար, որովհետեւ միաբանությունն է իրոք մեզ փրկելու այս իրավիճակից։ Ես հեռախոսա զանգեր եմ տեսնում, փորձենք ընդունել դրանցից մեկը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ես հարցումը, ասես ինչպես են, $300 պիտի դար գարաբարությունը, մասը ընտանիքներու եկա, եւ ես չեմ ստացած։ Հասկանալի։ Ինչպես։ Որևէ հարցում ունեք, ճշտելու հարց կա, թե հասկանալ է ինչի մասն է։ Խնդիրն այն է, որ տարիներ շարունակ, ինչպես ձեզ ասացի, ես հայ համայնքին տեղեկատվությամբ եմ ապահովել, որ սոցիալական աջակցության ծրագրերին է վերաբերում, տիկնոջ հարցը վերաբերում էր նահանգային աջակցության վերջին ծրագրին, ասեմ, որ տիկին ջան, դեռևս բաժանվում են այդ աջակցության գումարները, այնպես որ դեռևս ուղղակի սպասել է պետք։ Շնորհակալություն, հաջորդ հեռախոսազանգն եմ ընդունում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եթերում եք։ Սիրելի հեռուստադիտող, դուք եթերում եք։ Ես բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Ուզում եմ ձեր հաղորդումը։ Ես մի բան եմ ուզում ասել, ես սարդավորությանը լավ ճանաչում եմ ինքովա, եւ դա շատ դատա, որ ինքը եկել է Հայաստանում, հիմա Ամերիկային քննադատում է, որ Ամերիկայի փողոցները ես կերտոտ է, Ամերիկայի ես սենցը, ենինենցը, չի կարելի, եթե դու մի քաղաքից, եթե մի քաղաք, չի կարելի, որ դու վատաբանես Ամերիկայի, Ամերիկայի մասին, եթե վատա, թող մնա Հայաստանում, չէ ուզում ես։ Դուք երևի լավ չեք հասկացել ես հաղորդման իմաստը, խնդիրը այն է, որ Ռոս Վարդի թեր Գրիգորյանը Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի տեխնացու է, եւ ինքը խոսում էր նրա մասին, թե ինքը որպես տեխնացու, եթե դառնա անդամ, ինչը պիտի ուղի Լոս Անջելեսում։ Այսինքն խոսքը այստեղ մի երկրից մյուսը քննադատելու մասին չէ, այլ ներքին Լոս Անջելեսի քաղաքի մասին է խոսքը։ Շնորհակալություն, հաջորդ հեռախոսազանգը փորձենք ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Իմ հարցը սա է, բնականի կարիք կա նրանց համար, ովքեր չեն կարող վճարել, սակայն ինչու գարաժները, որ մարդիկ ուզում են սարքել, որպեսզի թեկուզ հիմա ես մեկին ունեմ, ուզում եմ հանեմ տնից, որտեղ չի կարող 4-5000 վճարել ամսական, մեծ հաճույքով գարաժի մեջ կտեղավորեի, լավ կա սարքված իհարկե, որ նա ժամանակավոր սպասեի մի առժամանակ, մինչև վիճակի լինի վճարել, կամ ընդհանրապես չէի էլ հանի փողոց շպրտի երեխաների հետ, բայց այդ հնարավորությունը ինձ կառավարությունը չի տալու, ես գնում եմ թույլատրություն ստանալու գարաժը սարքելու համար, ամիս ներատեղում պրոյեկտներ են ուզում, մի երկու երեք հատ պրոյեկտ պետք է գծած ունենան, ասեն տիկին ջան,
ընտրիվորներ, ուզում ասեմ ստարան, ուզում ստորագրեմ մի ժամվա մեջ կամ սկսեմ կարծելս, ինչու պետք է դա տևի ամիսներ, որ իրանք պետի մտածեն, թե ինձ թույլ, անդե կարաշավ, նույն տարածքնա բոլորի մոտ, այդ կամ վան, հարցը դա է, դա շատ մեծ օգուտ կտա ժողովրդին, եւ այժմ տեղ կունենան ապրելու, եւ տեղ մի խոսքով շատ էժան եւ հայման եւ արագ լուծող հարց է դա, շատ արագ. Շնորհակալություն հարցի համար, արդեն ըստ էության հարցեր են տալիս ձեզ, որպես թեկնածու։ Այո, կարծում շատ ճիշտ խնդրից խոսեց, հեռուստադիտողը խոսեց հենց այն խնդրից, ինչի մասին քիչ առաջ ես էի խոսում, temporary housing կամ ժամանակավոր բնակարաններ, դա այն է, ինչի մասին խոս գնաց քիչ առաջ։ Այո, ես կողմ եմ քաղաքի կողմից այնպիսի կանոնակարգերի հաստատմանը, որոնք թույլ կտան մարդկանց կացարանով ապահովել եւ միաժամանակ փողոցում չթողնել։ Դրա համար պետք է որ հատուկ կանոնակարգեր մշակվեն եւ քաղաքային խորհրդում բնական է միաձայն, եթե անգամ ես ընտրվեմ եւ այնտեղ լինեմ, այդ հարցը չեմ լուծելու, բայց ողջ պոտենցիալս ներդնելու եմ, որովհետեւ այն խնդիրը, որ բարձրաձայնվեց, ինձ համար եւս խնդիր է, շատ մեծ ցավ եմ ապրում, տեսնելով օրինակ ինչպես են Գլենդել քաղաքից բնակարաններից վտարում մեր հայրենակիցներին, նաեւ ոչ հայրենակիցներին իսկապես ցավ դիտելը կողքից ինչպես է դա արվում։ Ես ցանկանում եմ, որ մարդիկ կարողանան ապահովել կացարանով անկախ ամեն ինչից, կլինի դա իրենց բնակարանը կամ կլինի ժամանակավոր կացարան, որտեղ հնարավոր է պարզապես բնակություն հաստատել, մինչև որ քաղաքը կարողանա այլ աջակցության ծրագրեր տրամադրել, միաժամանակ չվնասելով նաև տան տերերի, տան սեփականատերերի շահերը, որովհետև հասկանալի է, որ նրանք ևս ունեն հիպոթեքի վճարման եւ այդ վարկերի մարման խնդիր։ Շնորհակալություն, զանգերը անընդհատ ավելանում են։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Պարոն Տիգրան, դուք եք։ Այո, լսում ենք ձեզ։ Պարոն Տիգրան, ես ձեր պրոգրամը շատ չափից դուրս հարգում եմ, մանավանդ այն ժամանակ, որ դուք ինքներդ եք ղեկավարում, եւ ձեր հյուրին էլ շատ լավ ճանաչում եմ, ինքը կարող է չիմանում, բայց ես իր գործերը տարիներ շարունակ հետևել եմ, հոյակապ անձնավորությունը, հոյակապ, եւ ես կարծում եմ, որ շատ լավ քաղաքապետարանի անդամ կդառնա եւ կարող է մեր հայերին օգտակար լինի, որովհետեւ ինքը հենց հայկական գործերով զբաղվել է տելևիզիոնի մեջ, ինքը խոսնյակ է եղել, ես տելևիզիոնից եմ իրան ճանաչում, որ տարիներ տեսել եմ իրան, համուտ, համար եւ առանց որևէ մի վախենալու բան, իր խոսքը ասում է, իսկ ինչ վերաբերում է տիկինը, նոր մի քիչ առաջ տելեֆոն առավ, կանգատվում է իր քաղաքապետարան, մեզ չասավ, որ որ քաղաքն ապրում, ասան ես կնիկը կարող է Լոս Անջելես չի ապրում, Գլենդել ապրում, Բուրբանկ ապրում, Պասադենա ապրում, հայտնի չէ ինչի ձեր խոսում, եմ ես արմացան, որ դուք չպատասխանեցիք այդ տիկին, դու որ քաղաքն ես խոսում, դու որ քաղաքն ես ապրում, ես տիկինը վազում է Լոս Անջելես քաղաքի համար, եթե Գլենդել ես ապրում, ես կնգան չի վերաբերվում, Բուրբանկ ես ապրում, չի վերաբերվում, Պասադենա ես ապրում, չի վերաբերվում, ես կնիկը մենակ լոս, հիմա Լոս Անջելեսի քաղաքապետարանի պրեզիդենտն էլ հայ է, եւ հոյակապ ազնվորությունը շատ մտերիմ ընկերս է, Քրքր Քորյան, եւ նա կարծում եմ, որ շատ լավ համագործակցեն իրար հետ, որտեղ ուրիշ հայ չկա, մատ քրկնա մեկել դիգիրը որ մանդրվի, մեզ համար մեծ պարոն Տիգրան, լավ կլինի, եթե ընդրվի ես անձնավորությունը, որովհետև բանա խիզախա գործերն էլ անում ա, չի վախենում, հիմա ես մերը կացի եկերը Հայաստան, են ասում դու գերես եկե Հայաստան, գնալ Լոս Անջելես ապրի, չի մանը կնիկը Լոս Անջելեսի համար վազելու, Երևանի համար չի վազելու,
për hyra e keme ka njërë vë Los Angeles. Askanale. Askanale, shnëra kalëtësën. Shnëra kalëtësën. Ima sek hoja kap hyrek pere, tukin nërtel hoja kap azavorëqënek. E vjeshtë të zi, të serem Armen Barburqiani hyra siruqan gjamanak handiperem të zi. Շնորհակալություն, շնորհակալություն ձեր գնահատականի համար։ Շատ կարևոր է, որ մարդիկ այսպես են մտածում ձեր մասին, ես կարծում եմ, եւ ես կուզենայի, ուրեմն եւս մեկ կարճատև գովազդային ընդմիջումից հետո խոսել նրա մասին, թե ինչ է պետք անել, որ դուք տեխնատուրից դարձաք խորհրդի անդամ։ Գովազդը եթերում։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի տեխնատու Ռոզ Վարդի Գրիգորյանի հետ, եւ երևի այս ամփոփիչ հատվածում մեր հաղորդման մեզ մի քանի րոպե է մնացել, փորձենք հասկանալ, ինչպես կարելի է անել, որպեսզի Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամի տեխնատուից դուք դառնաք Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ. Ինչ է պետք անել դրա համար, մեր հեռուստատեսները հիմա նայում են մեզ, նրանք ովքեր կցանկանան դա անել, ինչ պետք է անեն. Ես անկեղծ ասած շատ շնորհակալ եմ մեկ անգամ եւս այս հնարավորության համար եւ շնորհակալ եմ առհասարակ կյանքում այն բոլոր հնարավորությունների համար, որ ինձ տրվել են, չնայած դժվարություններով, բայց ուզում եմ, որ յուրաքանչյուր անձ, հատկապես յուրաքանչյուր երիտասարդ, հավատա իր ուժերին, հավատա, որ կարող է շատ բաներ անել իրական ցանկության եւ բարի կամքի պարագայում, ինձ այո անհրաժեշտ է լինելու իմ համայնքի աջակցությունը, իմ համայնքի ներգրավվածությունը Լոս Անջելես քաղաքում, մասնավորապես 6-րդ տեղամասում, ասեմ, որ հենց այսօր ժամեր առաջ արդեն իսկ քաղաքին ներկայացրի անհրաժեշտ ստորագրությունների քանակը, որ պարտադիր էր, որպեսզի մենք մեր անունները դնենք քվեաթերթիկների վրա։ Մի քանի օր է, ինչ Հայաստանում եմ, հարկադրված էի գալ այս շրջանում, չնայած որպես քաղաքային խորհրդի անդամի տեխնատու ողջունելի չէր իմ երկիր լքելու պարագան, բայց մայրիկի առողջությամբ պայմանավորված ցավոք ստիպված այստեղ էի, բայց ասեմ, որ շատ լավ թիմ ունեմ, որոնք աշխատում էին, եւ այս հարցում ցավոք կրկին միաբանված չէ մեր համայնքը, ես պետք է խնդրեմ, որ ինձ աջակցելու հարցում միաբանված լինեն, որովհետև անգամ ստորագրություններ վերցնելու պարագայում, հասարակ ստորագրություն, որ պետք է մարդուն տեխնացուին հնարավորություն տա իր անունը դնել քվեաթերթիկներում, շատ հայեր զլացել են դա անել, եւ ցավոք 800 մոտ 70 ստորագրությունից, որ իմ բավականին հոց մեծ թվով կամավորները կարողացել են հավաքել, ընդամենը 10%-ն է, որ հայերի ստորագրություններ են, մինչդեռ ի սկզբանե մենք նախագծել էինք, որ հենց հայ համայնքի վրա շեշտադրում անելով այս փուլը պետք է շատ արագ անցնենք, բայց դժվարություն ունեցանք, որովհետև շատերը ներգրաված լինելով, շատերը գաղափար նաև ունենալով, թե ինչ է կատարվում ներսում խմորումներից եւ այլն, չեն ներգրավում անգամ իմանալով, որ տեխնատուն հայ է եւ միակ հայ տեխնատուն է, եւ իրականում այդ տեղամասում առաջին անգամ է, որ հայ տեխնատու է առաջադրվում։ Ես պետք է խնդրեմ, որ ավելի ակտիվ լինեն մեր հատկապես այն հայ համայնքի ներկայացուցիչները, որոնք քվեարկելու ներողություն ընտրելու ընտրության իրավունք ունեն, այսինքն քաղաքացի են Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ բնակվում են 6-րդ տեղամասում։ 6-րդ տեղամասն ընդգրկում է Նորթ Հոլիվուդի մի մասը, Վան Նայսի մի մասը, Նորթ Հիլսի մի մասը, Փոկոիմա, Արլիտա, Լեյք Բալբոա, Պանորամա Սիթի, Վան Նայս, այս տեղամասերից մի փոքր հատվածներ կան, կան տեղամասեր, որոնք իհարկե ամբողջությամբ են ընդգրկված 6-րդ տեղամասում, բայց եւ այնպես բոլոր այն հայերը, ովքեր ունեն ընտրության իրավունք եւ այդ տեղամասում են բնակվում, ես կխնդրեմ, որ քամահրանքով չվերաբերվեն այդ հարցին, որովհետեւ շատ կարեւոր է մեր դեմքը, մեր ներկայացուցիչը ունենալ, ինչպես ասացի, որպեսզի շատ հարցեր կարողանան ճիշտ կերպով նաև մեր հայ համայնքի համար լուծվել։ Ես մի փոքր օրինակ եմ ուզում բերել, օրինակ 13-րդ տեղամասում, որտեղ նախկինում ես բնակվում էի, մենք ունեինք ոչ թե հայր, այլ հայամետ տեխնատու ունեինք, որը օրինակ նախաձեռներ էր մի շատ կարևոր հայկական նախագծի
իրականացումը Լոս Անջելեսի սրտում եւ դա հենց այն ժամանակ էր, երբ Ադրբեջանը ուղղակի ոչնչացնում էր Արցախում մեր պատմամշակութային արժեքները եւ այստեղ մենք որոշեցինք, որ մենք պետք է ունենանք մեկ այլ մշակութային կոթող, որը կնշանավորի հայկական մշակույթը եւ այնպիսի տեղադրություն ընտրվեց դրա համար, որ օրական մի քանի 100,000 եւ հետիոտներ եւ ավտոմեքենայով երթևեկող անձինք կարողանան դա տեսնել եւ ծանոթանալ մեր մշակույթին։ Ահա այս եւ նման հարցերի համար կարծում եմ անհրաժեշտ է ունենալ հայ թեկնածու, բայց որպես այդպեսին ես իհարկե ծառայելու եմ ողջ համայնքին, ապրիլի 4-ին ընտրությունն է, բայց մարտի սկզբից քվյաթերթիկները գալու են եւ մեկ անգամ եւս կհորդորեմ բոլոր այն հայերին, որոնք բնակվում են այդ տեղամասերում, ունեն ընտրելու իրավունք եւ իրենք փորձեն ընտրություն անել, չփորձեն անպայման ընտրեն, քանի որ շատ հեշտ է, մեյլով է դա արվում, այսինքն տուն գալիս է քվյաթերթիկը, իրենցից մնում են ամենը լրացնել եւ փոստով ուղարկել եւ հնարավորության պարագայում նաեւ ընդգրկեն իրենց ոչ հայ դրկիցներին, հարևաններին, բարեկամներին, ընկերներին այս հարցում։ Ես կարծում եմ, որ դա բավականին հեշտ եւ պատվավեր գործ պիտի լինի մի կողմից օգնել իր հայրենակցին լինել, ուրեմն քաղաքի խորհրդի անդամ։ Ես ուղղակի լավ չհասկացա, թե ինչու են ոմանք այդպես անուշադիր այդ ընտրությունների նկատմամբ, ինչպես կարող է պատահել, որ ձեր ստորագրությունների ընդամենը 10%-ն է հայկական։ Այո, այն դեպքում, երբ որ մենք թիրախավորել էինք ավելի շատ հայերով բնակեցված տարածքներ, այո, ավելի շատ ստորագրություններ, ցավոք սրտի օտար ազգիներն ընտվել, գիտեք, մարդիկ հոգնել են քաղաքականությունից եւ ես հասկանում եմ, դա ինչ որ առումով հասկանալի է, որովհետեւ քաղաքական գործիչները շատ անգամ սպառել են իրենց դիմագիծը եւ մարդիկ ուղղակի այլևս չեն ուզում ներգրավել այդ գործընթացներում, բայց շատ կարեւոր է հայ թեկնածուի պարագայում դա անել, անկախ նրանից կլինեմ ես, կլինի մեկ այլ թեկնածու մեկ այլ քաղաքում, քանի որ ինչպես ասացի, խնդիրներ կան, որ ծվում են նաև ազգային շրջանակներում, ազգային խնդիրներ կան, որ ամենափոքր օղակից բարձրաձայնվում են հասնելով ամենամեծ օղակներ։ Այ ինչու ես ինքս վերջին տարիներին ներգրավեցի հայ համայնքի աջակցության ծրագրերում, ինչներ բանը, խնդիրն այն էր, որ մեր հայերը չեն քվեարկում, մեր հայերը չեն ընդգրկվում ամերիկայում ընտրական գործընթացներում եւ քաղաքական դաշտի համար որպես այդպիսին խոշոր կշռաքար չեն եւ մեր համայնքի հետ շատ հաշվի չեն նստում հենց այդ պատճառով եւ այն բոլոր աջակցության ծրագրերը, որ գալիս են, հայերեն լեզվով շատ անգամ չեն տրամադրվում հենց այդ պատճառով, որովհետև քաղաքը ֆինանսներ, ռեսուրսներ չի տրամադրում հայ համայնքին կոնկրետ սպասարկելու համար, ինչու, որովհետև հայերը չեն քվեարկում եւ իրենց ձայնը որպես այդպեսին որոշիչ չէ որևէ թեկնածուի համար, նրանք կընտրվեն կամ չեն ընտրվի, բայց դա կարելի է փոխել միաբանված լինելու պարագայում։ Շնորհակալություն, ես իրոք կարծում եմ, որ մեր համար, մեր ազգի համար ամենակարևորը միաբանված լինելն է։ Սելի հեռուստադիտողները, եւս մեկ անգամ հիշեցնում եմ մեր ծրագրի մասին, հայ ինքնության քարտերի մասին, որը հնարավորություն է տալիս աշխարհի բոլոր ծայրերում հայերին հավաքել մի համակարգի մեջ։ Դա հնարավորություն կտա նաեւ նմանատիպ դեպքերում ավելի կազմակերպված լինել եւ այդ տարածաշրջանում ապրող հայերը կարող են իրենց ձայնը այսպես կենտրոնացնել եւ տրամադրել հայ թեկնածուների համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռոզ Վարդի Թեր Գրիգորյանին հետաքրքիր զրույցի համար, հուսունենալով, որ ուրեմն մի քանի ամսից մենք հանդինս իրեն կտեսնենք քաղաքային խորհրդի թեկնածուի։ Շնորհակալություն եմ հայտնում նաեւ հեռուստադիտողներին մեր հաղորդմանը մասնակցելու եւ հաղորդումը դիտելու համար։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։